Վահան Տերյան ծնված 1885-ին, իսկական անունը Վահան Սուքյասի Տեր-Գրիգորյան, նշանավոր հայ բանաստեղծ ու հասարակական գործիչ։ Ծնվել է հունվարի 28-ին 1885 թվականի Ախրքալաքի Գանձագյուղում հոգևորականի ընտանիքում։ 1897-ին Տերյանը մեկնում է Թիֆլիս, սովորում էին այնտեղ այն ժամանակ իրավակ եղբայրները։ Եղբայրների մոտ ապագա բանաստեղծը սովորում է ռուսերեն, պատրաստվում ընդունվելու Մոսկվայի Լազարյան ճեմարան։ 99-ին Տերյանը ընդունվում է, ուր ծանոթանում է Ալեքսանդր Մյասնիկյանի, Պողոս Մակինցյանի, Ցոլակ Խանձածյանի և ապագայում հայտնի դարձած անձնավորությունների հետ։ Լազարյան ճեմարանն ավարտում է 1906 թվականին։ Այնուհետև ընդունվում Մոսկվայի համալսարան, որից կարճ ժամանակ հետո ձերբակալվում է հեղափոխական գործունեության համար ու նետվում Մոսկվայի Բուտիրկա բանտը։ 1908 թվական լույս է տեսնում Տերյանի ստեղծագործությունների մի քշաղյան ուժներ ժողովածուն, որ շատ ջերմ են ընդունվում թե ընթերցողների և թե քննադատների կողմից։ 1915 թվականին Մշակ թերթում հրապարակվում է բանաստեղծի հայրենասիրական բանաստեղծությունների երկիրնայրի շարքը։ 1917 թվականի հոկտեմբերին Տերյանն ակտիվորեն մասնակցում է բոլշևիկյան հեղափոխությանը և այն հաջողված քաղաքացիական պատերազմին։ Լենինի ստորագրությամբ մանդատով մասնակցում է Բրեստի խաղաղ պայմանագրի ստորագրմանը։ 1919-ին Տերյանը լինելով համառուսական կենտրոնական գործկոմի անդամ, առաջադրանք է ստանում մեկնել Թուրքմենստան, սակայն ծանր հիվանդության պատճառով ստիպված է լինում մնալ Օրենբուրգում, ուր էլ կնքում է մահկանացում 1920 թվականի հունվարի 7-ին։ Սիրտս ցավում է անցած գնացած օրերիս համար։ Մեկը շշուկով պատմում է կամաց, մեկը իմ հոգին տանջում է համառ։ Այդ հուշերի մեջ կա մի քաղցր ցավ, մի թովիչ երազ։ Մեկը իմ սիրտը վշտերով անցավ ու հոգնությունով նայում է վրաս։ Սակայն չեմ կարող ես նրան ատել, սիրում եմ։ Իմ կյանքը մի նուրբ մշուշ է պատել, գուրգուրում է ինձ մի լույս հանգրվան։ Մեկը իմ սիրտը փշերով անցավ, օ, քաղցր արբանք, օրհնված եք դուք, սեր, ցնորք ու ցավ, օրհնված եք դուք, երկիր, երգ ու կյանք։ Սրտահար հողմաբար, սողացին մեղմաբար, տերևները ձեռք, պատեցին շուկին։ Ճճաշները թաշնան, կանաչներիս աշնան, իմ խոհերը մոլոր, սրտահար հողմաբար։ Դրանքները սանցան, ցուրտ ու մեկ եմ նրան, անուրջները զրկնացին, Ես սիրում եմ քո մեղավոր աչքերը խոր, գիշերվա պես խորհրդավոր, քո մեղավոր խորհրդավոր աչքերը մոտ, որպես թովիչ իրիկնամոտ, քո աչքերի անծայր ծովում մեղքն է դողում, որպես գառնան մտնաշաղում, քո աչքերում կա մի քնքուշ բախտի վերհուշ, արբեցումի ոսկե մշուշ, մոլորվածին անխոս կանչող պարոսի շող, քո աչքերը հոգի տանջող։ Ես սիրում եմ գքվող անգութ աչքերդ մութ, որպես գառնան իրիկնամուտ։ Աշնան մեղերի, աշուն է, անձրև, ստվերներն են անձրև, թողում են տանդա, պակ միապաղաղ։ Անձրև ու անձրև, սիրտը տանջում է, ինձ որ անուրան անհամակ։ Սասի, լսի, ես չեմ կանելի, անցած լուսերից, անցած վիզերից, Nice, nice. Թավում է նորից։ Անձրևը աշուն, ինչու ես հիշում, հեռացած ընկեր, մոռացած ընկեր, դու այնտեղ էիր այն աղմուկահետ կենքի ու շշում։
Դու կյանք ես տեսել, դու կյանք ես հիշում, ոսկե տեսիլներ ամիջների դուր, ես սուրտ մշուշում իմ հոգու համար չկա աշխարհի, անձրև է աշխարհ։ Ես եմ, դու ես, ես ու դու, գիշերում այս դյութական, մենք մենակ ենք, ես ու դու, ես էլ դու եմ, ես չկամ, չկան օրեր նահարկու, չկա ժամ ու ժամանակ, ուրվական ենք մենք երկու, միշտ իրար հետ, միշտ մենակ, մոռացել ենք անցյալում, տրտունջ, թախիծ ու խավար, մի ուրիշ լույս է ցոլում, մեղմ ու անուշ մեզ համար, ես եմ, դու ես, ես ու դու, գիշերում այս դյութական, մենք մենակ ենք, ես ու դու, ես էլ դու եմ, ես չկամ։ Եթե հեռվում ճակատագիրն անհոգի, սիրտդ մանն է անկարեկի ստանջանքի, օ գիտեցի իմ հոգին էլ կցավի, անմխիթար մորմոքումից կոցավի։ Եթե բախտն ու վայելքները քեզ ժպտան, օտար մարդիկ քեզ հիաբար ողջուտան։ Գուցե ես լամ բախտի համար իմ անգին, սակայն դարձիր վերադարձիր ջուկրկին։ Երբ կհոգնես, կգազացես աշխարհից, դարձիր իմ մոտ, վերադարձիր դու նորից։ Ցաված սիրտս միայն քեզնով է շնչել, չի կամենալ նա վերստին քեզ տանջել։ Ռուս գրող Մաքսիմ Գորկին մի անգամ առաջարկում է Տերյանին ռուսերեն ստեղծագործել, քանի որ անթերի տիրապետում էր այդ լեզվին։ Ուզում էի ասել, որ եթե ռուսերեն գրեիք, ձեր լսարանը հարյուրապատիկ կմեծանար, Ռուսաստանը մեծ երկիր է։ Տերյանի պատասխան գորկու գրում է. Չեմ դավաճանի իմ նուարդին, որքան էլ դյութես Օ Շամիրան, որքան արքանային մանուկ արան, չեմ դավաճանի իմ նուարդին։ Սրանով նա ցույց է տալիս իր հավատարմությունը մայրենի լեզվին, ինչպես արան սիրելի կնոջը նուարդին։ Հավալեմ նաև, որ նուարդ անունը թանկ է եղել Տերյանի համար։ Նա մի շրջան անտարբեր չէր Թումանյանի դստեր նուարդի նկատմամբ։ Նրանց ջերմ հարաբերությունները կարճ է տևում, բայց մահից առաջ Տերյանը խնդրում է իր կնոջ Անահիտին, որ այդ թանկ անունով կոչի իրենց դստերը։ Տերյանի նամակներին ուղված նվարդին սեղանը զարդարված է այդ կապույտ ու կանաչ սարերի վրայի քնքույս ծաղիկներով։ Շատ են անունները, չգիտեմ, մի առանցին փունջել կան մոռուկներից, ահա այդ փնջից ուղարկում եմ մի սիրուն ու լավ աղջկա, մի քանի ծաղիկ, որ նա ինձ չմոռանա։ Եվ եթե այդ սիրուն ու լավ աղջիկը մեր սարերում լիներ ինձ հետ, գիտեք որքան լավ կլիներ, ես պիտի ասեի նրան, սիրուն աղջիկ, տեսնում ես, ահա մեր սարերը լայն ու բաց, տեսնում ես որքան ծաղիկ կա այստեղ, այնտեղ ահա այդպես լայն ու բաց է և իմ սիրտը։ Եվ միևնույն ժամանակ Վահան Տերյանը գրել է տրիոլետներ ուղված նուարդին։ Հիմա բացվում են այստեղ վարդեր, ու վարդերի մեջ դու հրևարդ, չենք հանդիպի մենք արդեն նուարդ, թեև բացվում են նորից վարդեր, օ եղիր խնդուն, որպես թիթեռ, օ թող հրահրի հուրդ կախարդ, հիմա բացվում են այստեղ վարդեր, և դու վարդերում վարդերի վարդ։ Նվարդը հետագայում չի ամուսնանում, իսկ Տերյանը շարունակում է ապրել իր կարճատև, փոթորկալից կյանքը։ Նվարդին ուղղված նամակները մենք կարող ենք ծանոթանալ նրա հիշողություններին։ Աշուն, գալու դաշտեր, մեր անտառ, մահացողի տխուր կյանք, անձրև, քամի, սև կամար, սրտակտուր հեկեկանք։ Միգույն շողազնություն, օ, արդյոք կա վերադարձ մահացողի անզորույց, վհատ սրտի տխուր հարց։ Անուշ ցավի, ցուրտ կապար, մահացողի տխուր կյանք, անմխիթար անսպար, վստահության հեկեկանք։ Պտտվիր կարուսել, ես քո երգը վաղուց եմ լսել,
հեքիաթ էր, հմայք և անծիր, խնդություն, մշուշում վարդագույն, դու նենգոտ քնքշությամբ ժպտացիր, արևոտ ժպիտով իմ հոգում, սիրո խոսք և համբույր և խոստում, արբեցեք այս անուշ համերգում, արդյոք մենք, թե խոսքերն են ստում, արդյոք մենք, թե աշխարհն է երգում, պտտվիր կարուսել, ես քո երգը վաղուց եմ լսել, կար հեռու մի երկիր թովչական, այն էր ոսկեեղեն աշխարհում շողացին ժպտացին էլ չեկան պատրանքները սիրուն, և թախից, և տրտունջ, և տանջանք, դու ես այն, թե աշխարհն է լացում, խավարիր խաբուսի կանարջակ, հեռավոր օրերի հիացում, պտտվիր կարուսել, ես քո երգը վաղուց եմ լսել, կար մի երգ հեռավոր աշխարհում, դու այն երգն ես կրկնում հեռավոր, ես սիրում եմ, դու ինձ չես սիրում, և հին են քո խոսքերը բոլոր, և այն վարսը անդարդ ժամանակ ծառուղին ամայի պուրակում, և գիշեր, և համբույր, և լուսնյակ, տաղտկալի, ձանձրալի պատմություն, պտտվիր կարուսել, ես քո երգը վաղուց եմ լսել, պարում են խելագար խնջույքում, ով կուզե, թող գաղտնիքն իմանա, ոչ վերջ կա, ոչ սկիզբ այս երգում, երեկ նա, այսօր ես, վաղը դու, պտտվիր կարուսել, ես քո երգը վաղուց եմ լսել։ Ձեռներում ձեր մառիկ նվագում, ձեր ցայնում երբ ասում է ֆերյան, ձեր բարակ ժպիտում նա իրան մի թախից մեղմած թակում։ Շուրթերում ձեր մաքուր ու բուրյակ, ձեր պարում հեզանալ լճիկում, հաշտորեն խոնարհված ձեր հոգում, նա իրանն է երգում հնորյան։ Երբ կիզում եք ձեր միշտ հրախան, նայվածքի գոցերով մթամատ, ուզում է մորորել ձեզ կամած, փայփայել երգերով հնավանդ, տխրությամբ հնազանդ ու մեղմած, նա իրան նվագով իմ հիվանդ։ Աստղներն են ժպտում լուսեղան նազով, խաղաղ դաշտերը մութն է համբույրում։ Ես կախարդված եմ միշտ նույն երազով, միշտ նույն ցնորքն է իմ սիրտը այրում։ Մտեցած երկնքից աստղերը պայծառ ժպտում են խաղաղ քո աչքերի պես։ Իմ ըխված սրտի կարոտ անձը ամեն ինչ մեջ որոնում է քեզ։ Շատ երգեր կան իմ մտքում, բայց ես էլ չեմ երգելու, հաղթում եմ լուր տուրտում, չար հողին հլում։ Համր է հիմա իմ լեզում և խորթս խոր, մի նոր հուր է ինձ կիզում, դառն ու հավոր։ Ումենության մութ ծոցում սիրտս ողջակես, սրբում եմ ես այն բոցում, որ անհայտ է ձեզ։ Եվ չեք տեսնի դուք բնավ, հուրն ու մոխրին իմ սիրո, լուր և խոր և սեր և ցավ և ցնորք և սով։ Անծանոթ աղջկան, լույսն էր մեռնում, օր եմ մթնում, մութը տնից տուն էր մտնում։ Ես տեսա քեզ իմ ջամի մոտիվը դեպի մատանով Անուշ իրագյատի պես, իր լույս երքով էր ժպտում մեզ Դու մոտեցար մեր համրաքայ, որպես ուշ էի պապայ։ Անակնկալ բախտենման, հայտնվեցիր պայծառ անձայն։ Անջատվեցինք համր ու հանդարտ, կյանքի ճամփին մի ակնթարթ Սի վերցել եմ ես դու, բոլորն առաջվան նկրկին, նորից դու հին տեղը նստում, մանում ես լիկը մերի, մանում ու հեքիաթ ես ասում, մանում ես անվերջ ու օրակ, սիրում եմ պարծվել քո լեզուն, ձեռն հետ բաշված ու հորակ, նայում եմ մինչև նորանզոր, գլուխս ծնկիտ է թեքվում, նորից մանուկ եմ ես այսօր, դրախտ է նորից իմ հոգում, արևը հանգչում է հեռվում, գետնից բարձրանում է մշուշ, հեքիաթը տարբեր ծերերում, իրիկդ խոսում է անուշ։ Ոչ տրտունջ, ոչ մրմունջ, գավոր, հեռացիր, մոռացիր ինձ հավեր։ Իմ ուղին միշտ մտքին, մենավոր կգնամ իմ դժկին ցավի հետ։ Իմ ճամփան անվախճան մի գիշեր ոչ մի շորջ չի շփկա։
Հեռացիր, մոռացիր, մի հիշիր, ինձ այդպես քրոջպես մի գտար։ Խուսաբեք մութում եք թող լինի, իմ վերև թող արև չխնդա։ Լոգ երկունք լոգ արցունք թող լինի, ինձ այդպես քրոջպես մի գտար։ Ամենին մորանա Չսիրել չախորել չախսասար ու հերանա Այս տանջող այս ճնշող ցավի մեջ Գիշերում այս աշող